Անահիտի համար ամեն օրն էլ տոն է, տրամադրությունը ծաղկային բարի բուն իմաստով։ 19 տարի զբաղվում է ծաղիկների խնամքով, հաճախ է ծաղկեփնջով տուն գնում, անկախ նրանից առիթ կա թե ոչ։ Միշտ ենք ստանում, չէ, իրոք հաճախակի, ոնց որ լիացած լինենք։ Ըստ Անահիտի ծաղիկների հետ աշխատելը դժվար է, բայց անչափ հաճելի է։ Յուրաքանչյուր ծաղիկ իր բովանդակությունն ունի, նրանց հետ երբեմն խոսում է, սիրաշահում, վստահեցնում է ծաղիկներն էլ կանանց պես կամակոր են, հաճախ են խռովում ու հիվանդանում։ Ունեն իրենց կապրիզը, իրենց նրբությունը, հիվանդանում են, դեղորայքներ են ստանում, սրսկումներ են ստանում ժամանակին։ Արդեն 35 տարի Աշալույսի Հովանեսը զբաղվում է ծաղկի բիզնեսով։ Նրա խոսքով սկզբում շահավետ էր, բայց տարեց տարի ծախսն ավելացել է, եկամուտը նվազել։ Անցած տարի ավելի շատ վարդ է վաճառվել մարտի 8-ին, քան այս տարի։ Չնայած ֆինանսական ու տեխնիկական դժվարություններին, Հովանեսը շարունակում է իր բիզնեսը։ Հենց մարտի 8-ին ծաղիկների նոր տեսակի 9000 սածիլ է տնկել։ Լուսանթոս տեսակի ծաղիկները վաճառքում կլինեն հունիսին։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, ժամը լրատվական